Բարի լույս մեզ նոր միացած հեռուստադիտողներին, նորաձևությունից սահում անցում կատարելով արվեստի մյուս բնագավառ, խոսենք Ակունք ազգագրական պետական համույթից, որը շուտով հոկտեմբերի 26-ին Հայաստանի պետական ֆիլհարմոնիայի Առնո Բաբաջանյան համերգասրահում հանդես կգա Ակունքի Հոպպոն համերգային ծրագրով։ Մեր տաղավարում են Ակունք պետական ազգագրական համույթի արտիստներ, մենակատարներ, հնաբնակներ, Արեգ Միքայելյանն ու Սարգիս Բաղդասարյանը։ Բարի լույս, շնորհակալ եմ մեր տաղավարում գտնվելու համար։ Ինչպե՞ս եք։ Բարի լույս, լավ ենք, շնորհակալություն։ Ինչպե՞ս է սկսվում ձեր շաբաթ առավոտները սովորաբար։ Այս շրջանում կարծում եմ համերգային փորձերով։ Այո, համերգային փորձերով, փորձերը մի քիչ ավելի ուշ ենք անում եւ ամեն օր, բացառությամբ շաբաթ կիրակի։ Այդպես Ակունքի առօրյան փորձերի, համերգների, շրջագայությունների մեջ է։ Հրաշալի։ Կարծում եմ դա ինչ ծանրաբեռնվածություն ունենք այդ ամսին, այդ օրերին։ Հիմա այսօր 26-ին մեր հերթական համերգն է, հերթական ծրագրված հերթական համերգը, հիմա որը նվիրված է ձեզ։ Որոշել են անուն դնել, անունն էլ ընդունում ենք։ Դե եկեք այդ մեր Սարգիսը նախապատմությունը լսենք։ Շատ համեստություն է անում, իրականում Ակունք ազգագրական համույթի համար Սարգիս Բաղդասարյանը հիմնասյուն է, սկիզբ է, աղբյուր է, նա շատ-շատ մեծ բեռ է իր վրա վերցրել եւ պատվով տանում է շուրջ, չասեմ ինչքան տարիներ, որովհետեւ դեռ Ակունքը չուներ անուն եւ հիմնական խումբը չէր հավաքվել, արդեն Սարգիս Բաղդասարյանը իսկապես հնաբնակ է, այո, այո, այո։ Եկեք նաև խոսենք հենց անվան նախապատմության մասին, ինչու Ակունքի Հոպպոն եւ ինչպես որոշեցիք հենց իրեն նվիրված համերգային ծրագրով հանդես գալ։ Ակունք, ուրեմն, շատ ավելի վաղ 79, 78-9 թվականներին դե շփումը Մարոյի եւ Հայրիկի հետ շատ մեծ էր, իսկ Հայրիկը որպես վանեցի, շատախցի անգիր գիտեր իր բնաշխարհը, լեռները, լճերը, ամեն ինչ գիտեր եւ մենք որոշել էինք Հայրիկի հետ, որ պետք է խումբը կոչվի Առնոս։ Առ Զնոես, այդ լեռան անունով։ Բայց 81 թվականին, երբ մենք նախապատրաստվում էինք ֆեդերատիվ Գերմանիա գնալ, դրանից առաջ Մարոն ինձ կանչեց Արմենի սենյակ, Արմեն Հովհաննիսյան, դա ես համարում եմ մեր հայ մտավորականության ծաղիկներից մեկը։ Ու այսպես Մարոն ասեց. «Սարգիս ջան, Արմենը որոշել է Ակունքը կոչել, խումբը կոչենք Ակունք»։ Ասի. «Մարո ջան, դրանից լավ անուն դժվար թե լինի, որովհետև իսկապես ակունք հասկացությունը ուրիշ է»։ Եվ մի քիչ էլ առաջ գնացի, Էրգրում Սասունում մեր գյուղի անունը Արտկունք է, այսինքն արտ եւ ակունք։ Ասի, դա համահունչ է ամեն ինչին, այնպես որ եթե Հայրիկը համաձայն է, ասեց, դե մեր գործն է, մենք էլ անում ենք։ Եվ այդպես խումբը կոչվեց Ակունք ու մնաց որպես Ակունք։ Իսկ ձեզ ինչպես սկսեցին ասել Ակունքի Հոպպո։ Եվ ինչու այդպես որոշվեց։ Հավանաբար իմ տարիքի հետ կապված գալիս էին երիտասարդներ, ինձնից շատ ավել, տարիքով շատ ավելի երիտասարդ գալիս էին եւ իրենք հավանաբար հարմար գտան, որ ինձ պետք է կամ քեռի ասեին, կամ հոպպո։ Որովհետև Սասունում նաև հորեղբորը, մեծին ասում են հոպպո կամ ապո։ Եվ այդպես հոպպո ասելով այդպես մնաց։ Սարգիս Բաղդասարյանը դարձավ խմբի հոպպոն։ Հետաքրքիր նախապատմությամբ իհարկե սկսեցինք մեր զրույցը։ Այժմ կարծում եմ կարող ենք անդրադառնալ արդեն համերգային ծրագրի մանրամասներին, հասկանանք ինչ համերգ է սպասվում, ինչ ելույթներ ենք լսելու։ Մենք ուրեմն ժողովրդական երաժշտության ազգային երգի եւ պարի կենտրոնում ենք, այդ պոակում ենք, Ակունքը պետական համույթ է, ինչպես գիտեք, եւ այնտեղ որոշել են, որ տեսնելով, նաեւ իմանալով Սարգիս Բաղդասարյանի վաստակ այս խմբում, որոշել են նաեւ հատուկ համերգ, ասեն, որ նա շատ սիրված է ժողովրդի կողմից, եւ որոշել են, որ հատուկ համերգ կազմակերպվի հենց Հոպոյի անունով, այսպես ասենք, կոչված, եւ Սարգիս Բաղդասարյանը այդ օրը բավականին շատ պետք է երգի։ Նա մինչեւ հիմա հրաշալի երգում է, հրաշալի ձայնային տվյալները ընդհանրապես չեն փոխվել, շատ ակտիվ է, ակտիվորեն մասնակցում է խմբի բոլոր համերգներին, փորձերին։ Այնպես որ մեր Հոպոյի համերգը վստահ եմ անցնելու է փայլուն։ Աստված տա։ Իհարկե, բացի Սարգիս Բաղդասարյանից, նաև կարծում եմ երգելու են Ակունքի մյուս մենակատարները։ Անշուշտ, մենակատարները, խմբային կատարումներ կլինեն։ Խմբային կատարումները Սարգիսի հետ նաև երգող։ Շեշտը դնում եմ, որ խմբային կատարումներն ավելի լինեն, քան անհատական։ Մենք էլ շատ ուզում ենք, որ այդ օրը Սարգիսը բավականին իր շատ-շատ սիրված, ժողովրդի կողմից սիրված երգերը կատարի։ Հրաշալի։ Եվ այս ընթացքում ինչպես են անցնում փորձերը, ինչ հետաքրքիր դեպքեր են տեղի ունենում փորձերի ընթացքում, հաճախ եք, օրինակ, թիմով վեճեր, անհամաձայնություններ ունենում, թե այդպես միահամուռ եք միշտ։ Լինում են, որ բանավիճում ենք, բայց երգի շուրջ, կամ պարի շուրջ, կամ տվյալ գործողությունը ոնց անենք, ինչպես անենք, այդպես աշխատանքային բնույթի լինում են, իհարկե կլինեն։ Բարեբախտաբար ոչ հաճախ վեճ է։ Այո, դա վեճ չի, դա բանավեճ է, որից ծնվում են հրաշալի, այո, այո։ Քանի որ վերջերս էլ վերադարձել եք Կանադայից, վստահ եմ պատմելու շատ բան ունեք, ինչ ծրագրով էիք մեկնել։ Ուրեմն Համազգայինը, մշակութային կենտրոնը Կանադայի հրավիրել էր Ակունքին երեք քաղաքում՝ Մոնրեալ, Քեմբրիջ, Տորոնտո համերգի, մեծ համերգի։ Մեկնել ենք, մի քանի օր է վերադարձել ենք, ճիշտն ասած, եւ անցել է համերգները շատ փայլուն, շատ ընդունված եւ ուրախ ենք, որ կարողացել ենք մեր ազգային արվեստը նաեւ մեր հայրենակիցներին արտերկրում ներկայացնել։ Եղել ենք շատ դպրոցներում, իրենց դպրոցներում հայկական, պարտեզներում, հանդիպել ենք հայ համայնքի ներկայացուցիչների հետ, շատ ակտիվ միջոցառումներ են եղել ու երեք շատ, շատ բարձր ու լավ համերգներ ենք ունեցել։ Այսքան շատ համերգների նախագծերի շրջանակում ինչպես եք կարողանում միշտ լինել ոգևորված, ոգեշնչված եւ ամեն անգամ այդպես ուրախ տրամադրությամբ ներկայանալ հանդիսատեսին, որովհետեւ ամեն դեպքում հասկանալի է, որ դուք այդ ամբողջ ընթացքում ձեր ողջ էներգիան տալիս եք հանդիսատեսին եւ գուցե երբեմն ձեզ սպառված զգաք։ Այ այդ հարցին Սարգիսը Բաղդասարյան շատ ճիշտ կպատասխանի։ Համերգները ինչպես են ընթանում։ Համերգներին ինչպես եք փորձում դուք միշտ լինել էներգիայով լի, որ այդ ամբողջ էներգիան նաև փոխանցեք հանդիսատեսին եւ չհոգնեք, որովհետեւ շատ են ծրագրերը, շրջագայությունները։ Բավական տարիներ է անցել եւ դա մեզ համար դարձել է սովորական երևույթ, միսոարյունն է, մենք դա մեր գործը։ Եվ ինչքան էլ ժամանակները գնում են, ամենից շատ հուզվող, ամենից շատ անհանգստացող ես եմ միշտ ասում եմ, ժողովուրդ, անհանգիստ եմ, ինձ ասեք, ինչպես կվերջանա, ինչպես մենք պետք է, ինչպես ներկայանանք եւ այլն, ու մտածում ենք, ամեն մեկս աշխատում ենք, որ վրիպումներ չունենանք, որ ամեն ինչ լավ անցնի, որ ընդունելի լինի, որ մենք ներկայանում ենք ժողովրդին այն երգերով, որ շատ է մոտ ժողովրդին, շատ, շատ սրտին մոտ է մեր ժողովրդի։ Եվ եթե երգում ենք, որ մտածում ենք, աշխատում ենք, երգենք, անթերի երգենք, որ իրենք էլ լավ զգան, մենք ավելի լավ զգանք։ Այ դուք այսքան տարի եղել եք բեմերում, ակունքի շրջանակներում, ներկայացել եք ամենատարբեր հանդիսատեսին, ինչպես է փոխվել հանդիսատեսը այս ընթացքում, օրինակ, չգիտեմ, 15-20 տարի առաջ ինչպիսին էին նրանք եւ այսօր ինչպիսին են, թե ձեզ համար միշտ հանդիսատեսը նույնն է իր ոգևորությամբ։ Այնքան ուրեմն տարողունակ հարց եք տալիս, 81 թվականին, արեկը գիտի, մենք 81 թվականին եղել ենք ֆեդերատիվ Գերմանիայում եւ 6000 կիլոմետր մենք անցանք, ասենք, Մայնցից մինչեւ Տրիր այդ ճանապարհը, ինչպիսի քաղաքներում եղանք, Կայզերսլաուտերն, Մայնց, ուրեմն Դրայախ եւ Մարքսի ծննդավայրը Տրիր, հա, Մարքսի ծննդավայրը բան, եւ ամենտեղ յուրովի էր, ու մենք մտածում ենք, որ ինչպես կանցնի, ինչպես կընդունի օտար հանդիսականը, ինչպես է ընդունելու ազգային երգը, հայ ազգային երգը, եւ զգում էինք նրանց դեմքի արտահայտությունները գոհունակություն էին հայտնում։ Եւ ամենագովելին այն էր, որ մի ընտանիք կար, որ մենք այդ ճանապարհը որ անցնում էինք, երկար ճանապարհ, քաղաքից քաղաք գնում էինք, կար մի ընտանիք, ամուսիններ եւ երեխան իրենց։ Ուր գնում էինք, տեսնում էինք, որ նրանք առաջի շարքերում նստած են։ Ձեր մշտական հանդիսատեսներ։ Եվ պատկերացրեք, առիթ չեղավ, ասենք, այն ժամանակ չգիտես ինչպես էր, որ այնքան վախվորած ենք, որ մեկս հարցենք, ախր այդ ինչն է ձեզ այսպես ստիպել այդ ամենի համար, բայց մենք ուրախանում ենք, որ գնում ենք այդ ընտանիքը այնտեղ է։ Դա նշանակում է, որ սա իրենց գնահատականն էր ամեն ինչի։ Գիտեք, հետաքրքիրը նա է, որ ակունքը հատկապես արտերկիր շրջագայությունների երբեք հայ համայնքի համար հատուկ այդպես ելույթի չի գնացել։ Միշտ երկիրը ներկայացրել է այլ երկրներում։ Եվ հետաքրքիրը այն է, որ ընդունվել է լավը քիչ է ասել, շատ հրաշալի են ընդունել, որ իմ կարծիքով երգը լեզու չունի, եթե դա ճշգրիտ երաժշտություն է, լեզուն հեչ կարևոր չի ինչ լեզվով է, եւ մենք միշտ պատվով ենք ելույթ ունեցել ու ներկայացրել մեր երկիրը, որովհետեւ ունենք շատ, շատ մեծ եւ հարուստ ազգային բանահյուսություն, երգ ու պար։ Այ շատ կարևոր բանալի այ նշեցիք։ Հնդկաստանում մեր ելույթը, ուրեմն հանդիսականները 80, 90, 70-ից ոչ ցածր, այդ տարիքի մարդիկ գալիս էին եւ նրանց հետաքրքրությունը շարժում էր ամեն ինչ, ասում էր, մենք չենք հասկանում դա քարանձավներից է գալիս ձեր ձայնը, թե որտեղից է գալիս, որտեղից եք վերցրել, ասում ենք դա մեր ազգային արժեքներն են։ Եվ այդ ազգային արժեքները նաև գնահատվում էր խորհրդային երկրում, երբ որ մենք Տալինում փառատոնի գնացինք ազգագրական, երբ ներկայացնում էինք, առաջի փորձերն էին համերգների, եւ արտահայտությունը հետեւյալն էր, թարգմանությամբ, որտեղ եք դուք թաքցրել այդ գանձերը մինչեւ հիմա, այդպես էին արտահայտվում։ Ամենակարևոր արձագանքը եւ գնահատականը, որ ստացել եք, փաստորեն դա մեծ ոգևորություն էր մեզ համար, մեծ։ Եվ օտար ասում է, որտեղ ես թաքցրել այդ գանձերը մինչեւ հիմա։ Իսկ այդ պահին ես մտածում էի, բայց ինչ գանձեր կորան գնացին, որովհետեւ ժամանակին այն ինչ որ հիմա այսօր կա, չկա։ Փառք Աստծո, հիմա էլ շարունակում է ակունքը իր առաքելությունը, իր գեղարվեստական ղեկավար, կոմպոզիտոր կոմիտասագետ Արթուր Շահնազարյանի հետ, որը արդեն 150-ից ավելի Կոմիտասի հավաքագրած ազգային երգերը արդեն մենք սովորել ենք, ներկայացնում ենք, եւ դեռ չկատարված երգեր կան, որ անընդհատ այդ ընթացքի մեջ ենք, սովորում ենք, մեր գեղջկական շերտը շատ հարուստ է։ Եվ ասեմ ձեզ, որ նաև Ակունքը հիմա ակտիվ փորձեր է նաև անում, մեր ազգային էպոսն է վերականգնվում Արտուշ Շահնազարյանի շնորհիվ, եւ փորձեր ենք անում եւ հուսանք կամ այս տարվա վերջ, կամ մյուս տարվա մեջ շատ մեծ մեծաքանակ արտիստներով, նաև ոչ միայն Ակունքով, պետք է բեմադրվի Սասունցի Դավիթ էպոսը եւ հուսանք, որ որովհետեւ Ակունքը, որովհետեւ հայ ազգը ունի էպոս եւ աշխարհում հա հատուկենտ ազգեր ունեն 2-3 կամ ոչ ավելի, որից մեկը մենք ենք, եւ դրա համար էլ ենք շատ ուրախ։ Իսկ համերգային ծրագրում կոնկրետ ինչ ստեղծագործություններ եք ներառել։ Այս համերգային մեծամասամբ ներառել ենք այն երգերը, որ նաև Սարգիս Բաղդասարյանն է որպես աղբյուր, իրենից էլ ենք սովորել, ինքն է կատարելու, մենք էլ ենք մասնակցելու եւ ընդհանուր ակունքային գործեր ենք անելու։ Մի քիչ չարչարելու ենք մեր հոպոյին, որովհետեւ բավականին շատ մեներգային բաներ է ունենալու։ Եվ ամենատպավորված ելույթը ո՞րն է եղել վերջին շրջանի, որ երկրում, որ քաղաքում, գուցե Հայաստանի որևէ հատվածում։ Մեզ համար բոլորը տպավորված են։ Գիտեք ինչու, որովհետև տեսնում ես, որ ժողովուրդը ընդունում է, ուզում է, անմիջապես մասնակից է լինում, շատ դրանից մենք շատ ենք ոգևորվում, որ այդ հարաբերությունները շատ կապված են իրար հետ։ Քանի որ նշեցիք, առաջիկայում շատ ծրագրեր կան իրականացնելու, այս արդեն համերգից հետո ո՞րն է այն առաջնային նախագիծը, համերգը, որին պետք է պատրաստվեք։ Ակունքը ամբողջ տարվա ընթացքում ամիսը մեկ կամ երկու անգամ մշտական համերգ ունի, չհաշված շրջանների համերգները։ Այո, դրան էլ կանդրադառնամ։ Այո, անցած տարի մենք օրինակ ամռանը այնպես է եղել, որ մեկ ամիս Հայաստանի շրջաններով եւ օրը եղել է 4-5 համերգ ենք ունեցել մեր ժողովրդի համար շրջաններում, որովհետեւ ամեն մեկը չի կարող անընդհատ գալ Երևան եւ համերգների որոշել։ Ինչ տպավորություն եք ստանում այս առումով, սպասված եք այնտեղ, որովհետեւ իսկապես ինչպես դուք եք նշում, իրենք գուցե չկարողանան այդպես ինտենսիվ ինչ-որ համերգների մասնակցել կամ իրենց շրջաններում, համայնքներում քիչ լինեն նման համերգները։ Նախ ուր գնանք, առաջինը մեր հոպոյին բոլորը ճանաչում են, մոտենում են, վարպետ ջան, ամենալավագույն խոսքերով, հոպոն մեր խմբի սիմվոլն է, այսպես ասեմ։ Իսկապես առաջնորդ սիմվոլն է։ Շրջաններում ամենտեղ, ամենտեղ սպասված ենք հաստատ։ Որ համերգներից ասացիք, տեսեք, ուրեմն ամսի 26-ին մեր հերթական համերգն է, նոյեմբերի 16-ին նորից մենք համերգ ունենք, որ արդեն ռեկլամները գնում են։ Մեծամասամբ Բաբաջանյան, Առնո Բաբաջանյան սրահում է լինելու, բայց նաև շրջաններում է լինելու, նաև մյուս մեծ քաղաքներում։ Իսկ ինչ տարվա կտրվածքով ինչպես եք փորձում ներառել բոլոր շրջանները, համայնքները, թե յուրաքանչյուր տարի ընտրում եք որոշակի համայնքներ, որտեղ ներկայացնելու եք։ Մեր ղեկավարը մեր ՊՈԱԿ-ի հետ, հա, կենտրոնի հետ արդեն ամեն մի համերգը խորագիր ունի, խորագրով է, եւ ամեն տեղ այդ խորագրի ներքո ներկայացնում ենք եւ բավականին մեծ ծրագիր ենք ներկայացնում։ Ամփոփելով առաջարկում եմ մեզ նվիրեք ձեր համերգային կատարումներից ինչ-որ մի փոքրիկ հատված եւ այդպես ուրախ տրամադրությամբ էլ սպասենք ձեր առաջիկա արդեն համերգին։ Մենք ձեզ հրավիրում ենք, բայց դժբախտաբար մեր ձեռքի տակ դեռ հրավիրատոմսեր չունեինք, որ ձեզ նվիրեի։ Սիրով մենք կգանք, կսպասենք հրավիրատոմսերին։ Համեցեք, սիրով։ Ես դիմեցի, բայց դեռ պատրաստ չէին։ Ուզում էի, որ գոնե Փորձենք գոնե հիմա այսպես փոքրիկ կատարումով հոգեպես պատրաստվել առաջիկա համերգին։ Քանի որ երկուսս էլ սասունցի ենք, գուցե Սասնա երգերից մի բան։ Գնացինք, ընտիր։ Հա, Նուբարից մի կտոր, Դե դու պիտի սկսես։ Ես եմ սկսում։ Նուբարը, առաջի հայ Նուբար, չէ՞։ Հա։ Հայ Նուբար, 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 ջան Նուբար, իմ բաժկու բաժ բարեբար, ջան Նուբար, հայ Նուբար, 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 ջան Նուբար, Սասնա ծառեր քարուբար, ջան Նուբար, կանաչ վարոց հոտղներ, ջան Նուբար, նխշուն գոգնոց աղջկներ, հայ Նուբար, գարուն գելնեն ծովածար, ջան Նուբար, հայ Նուբար, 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 ջան Նուբար, իմ բաժկու բաժ բարեբար, ջան Նուբար, հայ Նուբար, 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 ջան Նուբար, Սասնա սարեր քարուբար, ջան Նուբար, Սասնա գեղեներ գուհար, սայ Նուբար, մտերեն կետ կլողեն, ջան Նուբար, էլերեն ապ կդողեն, հայ Նուբար, կծնրան հատ կշողեն, ջան Նուբար, հայ Նուբար, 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 հայ Նուբար, Սասնա սարեր քարուբար, ջան Նուբար, հայ Նուբար, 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 ջան Նուբար, իմ բաժկու բաժ բարեբար, ջան Նուբար։ Բրավո, իսկապես շնորհակալություն, այս ազգային ոգով էլ ձեզ ասենք շնորհակալություն մեր տաղավարում գտնվելու համար, իսկ ձեզ, սիրելի հեռուստադիտող, ոգևորենք այս փոքրիկ կատարմամբ, որպեսզի հոկտեմբերի 26-ին ներկա գտնվեք այս համերգին և դիտեք նաև լսեք մյուս ներկայացումները, երգերը, իսկ այս պահին առաջարկում եմ միանանք մեր գործընկերուհուն, դիտենք գրագետ Դաթարեջի հերթական ռեպորտաժը և ապա վերադառնանք։